Այժմ պեմ գհրավիրեմ Սոցիալ դեմոկրատ հնչագյան գուսակության ներկայացուցիչ դոկտոր Համպիկ Սարաֆյան։ Արքելի սրկագիր այրենագիցներ, Համայն Հնչագյան ընտանիքի անունով գուգանք մեր խորասկած վշտակցությունը հայտնելու հրանտ ինքի դիկնոչ և զավակներուն, ուսելու անոնց, որ այս ձանր գորուստը միայն իրենցը չէ, միայն հայասկինը չէ, այլ աշխարի յուրականչուր ազատադենչ ու ժողովարտավարության սկզբունքներուն հավատացող քաղաքացին է։ Աներկբայորեն հայտարարենք, որ հրանտ ինքի ահապեկման ամբողջ պատասխանատվությունը գինաթրկական կառավարության ուսերուն, անգախ ոչռակորձի գամանոր պատվիրատուներու հետապնդած նպատակներեն։ Մեկ բան հստակ է, երբ պետությունը հետևական օրենքվար է հագահայ ցեղային խտրականության, մարդու իրավունքներն ու խոսքի ազատությունը ոտնահարող քաղաքականություն, անիկնապերապար երկրներ սկստեղծ է ադելության ու անանթորժողականության մթնոլորտ, կաչալեր անտիսանալով ասկայնամոր ու այլամերժ դարերուն կործելու անարգել և անգաշկանդ։ Արդարև հրանտ ինք հասարակ տրակրողմը չեր, այլ բացառիկ անհատականությունը, որ գտավաներ համամարդկային վեհ կաղապարներ և սկսմունքներ։ Անգսիրել իր այրենիքը Թուրքիան, բայց կմերժեր ինքզինք Թուրք անվանելու բարդատրանքը, թրքական թբրոցներու մեջ ամեն օր արդասանվող աշխատասեր եմ, ուղամիդ եմ, Թուրք եմ երդումը խիզախորեն վերապոխելով աշխատասեր եմ, ուղամիդ եմ, բայց հայ եմի։ Հրանտ ինք անթուլ գերբով գվայքարեր Թուրքիայի ժողովրդավարացման համար, անոր մեջ տեսնելով ոչ միայն Թուրքիու աբական, այլ նաև հայկական հարցի արդար լուծումը։ Անթուրքիու ասկայնամոտ ծայրահեղականներուն աչքին փուշտ հարցած էր, որովհետև սոսկ անհատ մչեր, որ գբահանչեր ցեղասպանության փաստի ընդունումը պարզապես հայ ըլլալուն համար, այլ անսկսած էր համոզել գիտակից Թուրք հասարակությունը, որ ցեղասպանության փաստի ընդունումը նույնքան Թուրքիայի աբակայի համար կարևոր է, եթե անգծկտի թարնալ քաղաքագիրտ երգիրմը, որ արժանի է գազմելու եվրովական միության, մաս գազմելու եվրովական միության ընդանիքին։ Եթե մարդասպանն ու անոր եդին կանգնած ուժերը կարծեցին, որ փամփուշտով կրնան արդարությունը ու ճշմարտությունը լրացնել, ապա կրնանք վստահորեն ասել, որ չարաչար սխալած են։ Եթե անոնք կարծեցին, որ հայմը կամ գյավուրմը սպաննած եղան, ապա կրնանք կրկնաբադիկ ասել, որ ցախողեցան վգա այն բազմահազար ինքնապուխ կերպով հավաքված ժողովուրդը հրանտ ինքի անշուշտ թիակին շուրջ, որ բարձրացան բացականչեց, բոլորս հրանտ ինք ենք, բոլորս հայ ենք։ Կասկած չկա, որ այս արարքի նպատակը միայն հրանտ ինքը սպաննելը չէր, այլ գմի դեր ահու սարսափը ստեղծել բոլոր այն մտավորականներուն ու պատմապաններուն մեջ, որոնք քաջություն ունին արձարձելու ցեղասպանության հարցը։ Այո, չկա հրանտ ինք, բայց դակավին վարեն անոր դեսնականն ու հավատամքը։ Հավատացած ենք, որ անոր մահով նորանոր հրանտներ պիտի ծնին հայ կամ թուրք, ու անվախորեն պիտի շարունակեն անոր ուղիով։ Հավաքված այստեղ մեր խստակուն կերպով կթադաբարդենք այս անարգ բոճիրը ու կբահանչենք թուրքական իշխանություններին քաջություն ունենալ բացահայտելու այս ոճիրի բոլոր թերթապատճառները ու ձեր կառնել ամեն միջոց, որպեսզի նման արարքներ այլ երբեք չգրկնվին, սկսելով այդ տխրահարճակ 301 հոդվածի վերացումով։ Կոչ կուղենք Եվրոպական միության և Միացյալ Նահանգներուն, որպեսզի աչալրջորեն հետևին Թուրքիո կառավարության վարած քաղաքականության ու բարդավորեցնեն անոր, որ հարկե փոքրամասնություններ ու իրավունքները ու վերջ տա իր խտրական
ու խոսքի ազատությունը սահմանափակող քաղաքականության։ Կոչ կուղենք նաև Թուրքիո խիզախ մտավորականության, չընգրգիլ չհուսահատիլ, այլ ընդհակառակը ավելի հասկացնել իրենց պայքարը ընդդեմ հետաթիմության և ազգային ամոլության։ Այսպիսով միանանուն կրնան արժևորել իրենց քրչեղբոր և հայրենագիտի կյանքն ու մարդիրոսացումը։ Սիրելի Ռանտինգ, թողողը թեթևը լա քուշիրիմիտ։